Շնորհակալություն, պարոն Հակոբյան, հարգելի գործընկերներ, տրամաբանությունը առաջարկության, որը ներկայացվել է մեր խմբակցության կողմից, մի քանի հիմքերի վրա է կառուցված։ Առաջինը, այսօր առաջին ընթերցման հարցը քննարկելու ընթացքում, նաև հենց պարոն Հակոբյանը բարձրաձայնեց խնդիրը ԵԱՏՄ-ի տեսանկյունից համապատասխանեցման կամ անհամապատասխանության ռիսկերը չեզոքացնելու հանգամանքը։ Վստահ եմ բոլորս տեղեկացված ենք այն հանգամանքի մասին, որ ԵԱՏՄ-ի վերաբերյալ տեխնիկական պահանջները բխում են պայմանագրից, իսկ պայմանագիրը վավերացվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից, ստուգվել էր Սահմանադրական դատարանի կողմից համապատասխանությունը, այլ կերպ ասած միջազգային պայմանագիր է հանդիսանում, և դրանից բխող տեխնիկական պահանջներն էլ կրկին միջազգային պայմանագրից են բխում։ Ուստի եթե վրա հասնի անհամապատասխանություն, իսկ այսօրվա դրությամբ առկա կարգավորումները նման ռիսկ պարունակում են, մենք կունենանք պրակտիկի իմաստով վարչական հարարության փուլում բավականին լուրջ ռիսկեր, որովհետև ի վերջո սահմանադրության նաև 5-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ եթե օրենքների եւ միջազգային պայմանագրերի միջև առաջանում է հակասություն, գործում է միջազգային պայմանագրի կարգավորումը։ Այս դեպքում մենք հենց այդ ԵԱՏՄ-ի կարգավորման հետ կապված խնդիր կարող ենք ունենալ, սա առաջին խնդիրն է եւ հիմքը։ Երկրորդը, կարծում եմ, սա նաեւ հենց պատե առիթ է այդ հարցը քննարկման առարկա դարձնելու, կրկին քննարկման ընթացքում հատկանշական է նաև, որ այդ հարցադրումը ոչ միայն բարձրաձայնվեց ընդդիմադիր պատգամավորների կողմից, այլ նաև իշխանական պատգամավորներ էլ եղան, կարծես որ բարձրաձայնեցին բացօթյա տարածքում հակածխախոտային քաղաքականությունը, կրկին այստեղ թող որևէ երկրորդ կարծիք չլինի, բոլորս էլ դեմ ենք ծխելուն, կողմ ենք հակածխախոտային քարոզին, բայց նաև այն չպետք է վերածվի, այսպես եթե հին տերմին օգտագործենք, դրակոնյան մեթոդների չպետք է վերածվի։ Հիմա նույն հաջողությամբ եվրոպական երկրների ստվար զանգվածը, որը ևս հետևողական է հակածխախոտային քաղաքականությանը, բացօթյա տարածներում ունի շատ ավելի մեղմ մոտեցում, այն է, այն թույլատրելի է համարվում։ Եվ նաև Տիկին Նանուշյանը, ներկայացնելով առաջին ընթերցման ժամանակ նախագիծը, ըստ էության միջազգային փորձ, որը առավելապես կաջակցեր նման խիստ մոտեցումը, որպես այդպիսին կայուն փորձ չներկայացրեց։ Հետևաբար կարծում ենք նաև սա լավ առիթ է այդ հարցնել, քննարկման առարկա դարձնել։ Եվ երրորդը վերաբերում է մասնագիտական գործունեություն իրականացնող ոլորտային տեսակին, այլ կերպ ասած նույն սիգար ակումբները կամ նարգիլեի վերաբերյալ ակումբները։ Այս մասով ուզում եմ տեղեկացնել, որ վերջերս նաև դիմում էինք ստացել նարգիլեների ոլորտին վերաբերող հասարակական կազմակերպությունից, որով հենց առաջարկ էր ներկայացվել, որը ես չգիտեմ արդյոք նույն օրինակ նախկինում քննարկման առարկա դարձել էր թե ոչ, որ նարգիլե ակումբները ոչ թե իրենից ենթադրեն այսպես կոմպլեքս մի հարթակ, որտեղ մարդը կարող է և սնունդ ստանալ և նարգիլե ծխել, այլ բացառապես լիներ նարգիլե ակումբ, այսինքն այնտեղ մարդ, որը նարգիլեի սիրահար չի, չէր լինի, որտեղ այնտեղ հենց լինելու էր բացառապես նարգիլե։ Այս տրամաբանության մեջ առաջարկություն էինք ստացել, այն ուղարկել էինք ֆինանսների նախարարությանը, ֆինանսների նախարարությունը հայտնել էր գրավոր, որ առարկություն չունի այդ դիրքորոշման վերաբերյալ, էկոնոմիկայի նախարարությանն էինք հասցեագրել, էկոնոմիկայի նախարարությունը պատասխանել է, որ պետք է քննարկումներ իրականացվեն առողջապահության նախարարության և տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի հետ, որից հետո նոր կլինի վերջնական մոտեցումը։ Հիմա այս ամբողջ հանգամանքների լույսի ներքո Հայաստան խմբակցության առաջարկությունն է, որպեսզի նշված հանգամանքը կամ այս կարգավորումը, որը պետք է ուժի մեջ մտնի մարտի 15-ից, տեղափոխվեր, հետաձգվեր մինչև սեպտեմբերի 15-ը, այսինքն չենք ասում անժամկետ կամ առկախել, այլ խոսքը գնում է սեպտեմբերի 15-ի մասին, կարճ ժամանակահատված, որը նաև հնարավորություն կտա շատ ավելի մանրամասն համապատասխանեցնել ԵԱՏՄ կարգավորումների մասով, նաև շահագրգիռ քննարկում ունենալ այս հարցի վերաբերյալ։ Կարծում եմ նաև բնական է, որ 7-րդ գումարման ազգային ժողովի քննարկումները նույնացնել 8-րդ գումարման ազգային ժողովի քննարկումների հետ ևս տեղին չէ, ինչքան էլ որ նույնիսկ եթե պատգամավորներ լինեն, որոնք թե պաշտոնավարել են 7-րդ գումարման ազգային ժողովում, թե 8-րդ գումարման, բայց ամեն դեպքում սա հարց է, որը դինամիկ բնույթ ունի, ստատիկ պետք չի իրեն նայել։ Այս տեսանկյունից է մեր առաջարկությունը, կռահելով նաև Տիկին Նանուշյանի, նաև պարոն Թորոսյանն էլ է ներկա հնարավոր իր մտահոգություններն էլ կանխատեսելով, ամփոփելով խոսքս, ինչ եմ ուզում ասել։ Այո, ծխախոտի օգտագործումը ծայրահեղ վտանգավոր է, վնասակար է առողջությանը, բայց եկեք
հարցին նայենք նաև ընդհանուր համաչափության տեսանկյունից։ Այո, տարեկան կտրվածքով ցավալիորեն ունենում ենք մահվան դեպքեր, ծայրահեղ ցավալի մահվան դեպքեր, ծխախոտի արտադրանքի օգտագործման պայմանավորված։ Բայց կարծում եմ նաև նույն օրենքը, երբ ընդունվել էր 2020 թվականին եւ հետաձգվել էր մինչեւ 2022 թվականը, այդ ռիսկը այդ ժամանակ էլ էր եղել, չէ՞, այսինքն ինչ որ տրամաբանություն եղել էր, թե ինչի էր հետաձգվել։ Հիմա նույն այդ ռիսկը հիմա էլ ունենալով հանդերձ, մենք առաջարկում ենք կարճ ժամկետով հետաձգում, որից հետո կունենանք նաև դրա վերաբերյալ լուծում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։